Կոնդենսատոր էլեկտրական սարք է, որը նախատեսված է էլեկտրական լիցք և էներգիա կուտակելու համար։ Այն շատ կարևոր դեր ունի էլեկտրական շղթաներում, հատկապես էլեկտրոնիկայում էներգիայի պահեստավորման, լիցքերի հարթեցման և ազդանշանների ֆիլտրման նպատակներով։ Կոնդենսատորը բաղկացած է երկու հաղորդիչ թիթեղներից՝ միջևը 1,2 շերտից, որը կոչվում է դիէլեկտրիկ։ Դիէլեկտրիկը կարող է լինել օդ, ապակին, պլաստմասսան կամ էլ էլեկտրոլիտը։ Երբ կոնդենսատորի թիթեղներին միացվում է լարում, մեկ թիթեղը լիցքավորվում է դրական, իսկ մյուսը բացասական լիցքով։ Այդպես կոնդենսատորը պահում է էլեկտրական դաշտի ձևով կուտակված էներգիա։ Կոնդենսատորը օգտագործում են էներգիայի պահեստավորում, օրինակ՝ ֆլեշ սարքերում, էլեկտրահաղորդման համակարգերում, լարումների հավասարեցում, ռադիո և հեռուստատեսային սարքերում, հաճախականության կարգավորում և ֆիլտրեր ու հարթեցնող սխեմաներ։ Կոնդենսատորի հզորությունը ցույց է տալիս, թե որքան լիցք կարող է պահել միավոր լարման դեպքում։ Այս ֆորմուլայի մեջ C-ն հզորությունն է, Q-ն լիցքը և U-ն լարումը։